Այսօր Հալեպում հողին հանձնեցին 3 գերեթյան հրթրակոծության հետևանքով զոհված 4 հայերին։ Ազատության հետ զրույցում Հալեպում տպագրվող Գանձասար թերթի խմբագիր Զարմիկ Պողիկյանը փոխանցեց, որ զոհվածներն են Վազգեն Ճապաղջուրյանը, Լևոն Քելխաչերյանը, Հովսեփ Ջանեցյանը և Խաչիկ Ապուլապությանը։ 2 ժամվա ընթացքում 40 հրթիռ արձակվել Նորգյուղի Զվարթնոց եկեղեցի կոչվող բնակելի թաղամասի ուղությամբ, ինչ հետևանքով այրվել է արհեստավորներից մեկի խանութը, որտեղ էլ գտնվում էին 3 հայերը։ Նրանց ածխացած դիակները հազիվ են դուրս բերվել խանութից։ Րոպեներ անց մեկ այլ հրթիռից 4-րդ հայն է զոհվել։ Քիչերը շատ վատ էր, այսինքն 3 ժամվա մեջ 40 հրթիռ գազի դագարներ Նորքյուղի շրջանի վրա ասալեցին զինյալ ապեկցական խմբավորումները։ Քանդվեցավ արդնոց եգեղեցին սբրոցը, որ Նորքյուղի սերդի մեջ կգտնվի, հսկա այգապողեզա համանքին բատկանահսկա եգեղեցին մնել։ Երեկվա հրթիռակոծությունից վիրավորված տասնյակ հալեպահայեր տեղափոխվել են հիվանդանոց։ Պողիկյանը նշում է, որ հրթիռակոծության և բնակելի թաղամասի ուղղությամբ նետված վառելանյութի տակառների հետևանքով քանդվել է Զվարթնոց եկեղեցին, Հարակից դպրոցը։ Բարեբախտաբար կաթողիկե եկեղեցու տարածքում գտնվող մայրապետներն ու քահանաները չեն տուժել։ Ազատության զրույցում ասում է Հալեպում տպագրվող Գանձասար թերթի խմբագիրը, շեշտելով, երեկվա հրթիռակոծությունը թիրախավորված էր հենց հայկական բնակավայրերի ուղղությամբ։ Հալեպում կարծում են, որ երեկվա հրթիռակոծությունը կապված է Գերմանիայի Բունդեսթագում հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունման հետ։ Պողիկյանի պնդմամբ հրթիռակոծության հեղինակները թուրքամեծինյալներ են, որոնք ուղղորդվել են Թուրքիայի կողմից նպատակ ունենալով ազատել Նորգյուղը հայերից։ Մոտը ջայրահեղ թրկամեկ խմբավորումներ են ասոնք, առանց դրամապանության, ավելության պլեցում արդիկ են, դետը սելաղությունները Թուրքիային գարն են ասոնք, այնդիս արդիսի խմբավորումներ են, որ Բոստանպաշային մեջ կամ այլ շրջաններում մեջ եղակայված են։ Այս բոլոր ադիք է չկուտան, բարև է, որ հայլերի բոլոր շրջանները թիրախեն, բոլոր թաղամասերը գտիրագոցին։ Այդ Նորքյուղի մեջ, 2 ժամվա մեջ 40 հրթիռ, կգարձեմ, որ իմ անձնական տեսակետը ծեսի պատահականության ասիր չէ, ոչ զինվորականներու ուղված է, ոչ այսինքն ուղղակի բնակչության կարու, քան որպես իսկ են բարբեն ելնեն, քրիստոնյաները փոքրամասնությունները պետք են Պախուստան երկրեն։ Սիրիական հակամարտության հարցով հունիսին Ժնևում նախատեսված են բանակցություններ, հանդիպումից մեծ ակնկալիքներ չկան, ասում է Սիրիայում Հայաստանի նախկին դեսպան Դավիթ Հովանիսյանն, ում կարծիքով առաջին հերթին անհրաժեշտ է դադարեցնել ահաբեկիչների հոսքը այդ երկիրը, ինչից հետո արդեն հնարավոր կլինի բանակցային սեղանի շուրջ ընդդիմության ու կառավարության արդյունավետ երկխոսություն ապահովել։ Գործողությունը, որը կարող է նպաստել բանակցային գործընթացի հաջողությանը, դա ծայրահեղականների իսպար ճնշումն է, վերացնել անհնար է, դրա համար անհրաժեշտ է թուրք-սիրական սահմանի փակումը, որպեսզի ինֆիլտրացիա չլինի, որև մինչև այդ ինֆիլտրացիան չփակվի, սրանք անընդհատ սնուցում են ստանալու և մարդկանցով, և բուժված, վերապատրաստված սինյալներով և ֆինանսներով և զենքով, այսինքն սա է հիմնական նախապայմանը։ ՄԱԿ-ի տվյալներով սիրիական հակամարտության հետևանքով այդ երկրում զոհվել է 400 000 մարդ, հայկական համայնքի զոհերի թիվը հասնում է 150-ի։